Արմավիրի մարզպետարանի և Փաստաբանների պալատի մարզային գրասենյակի համատեղ նախաձեռնությամբ ապրիլի 20-ին Արմավիրի մշակույթի տանը տեղի ունեցել «Կոչեմ ապրողաց» խորագիրը կրող հուշ ցերեկույթ, նվիրված Հայոց ցեղասպանության 100-րդ տարելիցին։ Ես եկել էի, որ այստեղ լռեմ, ես եկել էի, որ չոքեմ ծունկի, քարանամ այստեղ առանց արցունքի, հետո իմ փոքրիկ հողը հեռանամ, գլուխս դնեմ նրա քարերին, ու թելամ այնտեղ, մորմոքամ այնտեղ, և սակայն ինքս էլ չիմացա ինչպես շուրթերս դիպան աղի տակ համին, աղ ոսկորները, դեր զորի քամին մանգան ոսկորից սրինգ էր սարքել, և արշալույսի խաղաղության մեջ սուլում էր մահվան անմահ նվակներ, սուլում էր քամին ու երգում ահեղ, սուլում էր քամին և տեսիլներ էր կախում լազուրում, պատառոտվում էր պատանքն ավազի և ավազներից ելնում է դողում խարտյաշ մի մանգան մի գանգուր ալիք, աղ գնանք որդիս քել քարա ուշ է, մերիք աղ մերիք ոտիքս է ցավում, այս ճամփան խավար, այս ճամփան փուշ է, ու ծարավ եմ ես, ծարավ եմ, ծարավ, ես եկել էի, որ այստեղ լռեմ, ես եկել էի, որ չոքեմ ծունկի, քարանամ այստեղ առանց արցունքի, բայց ագրավները, ինչ ունեն արդյոք սև ագրավները, չոր ու ամայի այս սանապատում, որ գալիս լույսը սևով են պատում, ճախրում են, ճչում, կրնչում են չոր, կտուցով քանդում ավազը տոչոր, բախվում են իրար, թևին են տալիս ասես, թե որս են խլում իրարից, ու ես հիշեցի, երկար են ապրում ագրավներն այս սև, և հրվից կրկին այստեղ են եկել, որ կերակրվեն վաղեմի հուշով, որ մանգան մաքուր աչուկներ հանեն, սրտեր ծվատեն ու խեղճանեն, ագրավներ, սակայն իզուր եք եկել, նրանք վաղուց են այստեղ մոխրացել, վաղուց են դարձել փոշի ու աճում, ու ձեր թևերը զուր են շարաճում, այստեղին, այս սև ավազի վրա, այս անծայրացիր գերեզմանոցի, աշխարհում անթիվ գերեզմանոցներ, անթիվ շիրիմներ, հողագունդ նիվար, և սակայն աճուն իմ ժողովրդի, իմ մի բուր փոքրիկ իմ ժողովրդի, ամենամեծն է աշխարհում արար, դեր զորի քամին մանգան ոսկորից սրինգ էր սարքել, և արշալույսի խաղաղության մեջ սուլում էր մահվան անմահ նվակներ, սուլում էր քամին ու երգում ահեղ, սուլում էր հուշում, որ ավազի տակ թաղված են աստղեր ու մարգարեներ,
Եվ ավազները շարժվում են ասես։ Եվ ավազներից ելնում է ահա մի ասպետական կորովի հասակ, հեթանոսորեն գեղեցիկ մի այր, որ շշնջում է լուսե բարբարով։ Ես կարող էի դարիս ճակատը բանաստեղծության աստղերով զուգել, բայց իմ ճակատը թշրեցին քարով։ Սուլում է քամին ու երգում մահեղ, սուլում է հուշում, որ ավազի տակ պահված են երգեր ու մարգարեներ, և ավազները շարժվում են ասես, և ավազներից ելնում է ահա մի սքեմավոր, սևավոր մի այր, սև սքեմի պես թևերը բացած, սավառնում են այբրև սև մի տենդ, սավառնում իբրև հոգու ցավը խենդ, սավառնում, հեծում, հետո թևաբեկ, ծունկի է իջնում նանապատին, ծունկի է իջնում իբրև խելագար, սևասուն սամում, ավազ է առնում նանապատից, մոխիր է առնում նանապատից ու ծամում, և հետո հանկարծ մոխրից սևացած նրա շուրթերին թարում են տողում լույսերը վերին և սկսվում է մի սուրբ պատարակ։ Արավոտ լուսով արեգակ նարդար և պատարակի երակի միջով դրքայլ են անում խարդյաշնի մանուկ ու ցամքած մի կին։ Թե գնանք որդիս, քենքերը, ուշը, մերիկ, ախ, մերիկ ոտիքս է ցավում, այս ճամփան ավազ, այս ճամփան փուշ է ու ծարավ եմ ես, ծարավ եմ, ծարավ, ծարավ եմ, ծարավ, ակնաջրերը արար, վարար, ակնաջրերը կապուտակ էին, ակնաջրերը քարափներն իվար, զրնգոց էին ու կարկաչ էին, երկրի անձրևը սարերից իջնող շանթ ու շարաչ էր, երկրի անձրևը երակ էր, երկրի անձրևը կապույտ լեղակ էր, երկրի անձրևը հորդ էր, հեղեղ էր և ահեղ կիրճը նրա դեմ նեղ էր։ Տեր ամենահաս, ամենակարող, Տեր, այդ անձրևից մի երակ տայիր, գետ մի շիտ տայիր, խարճաշ մանչուկ ընկել ավազին հևում է, նայիր, ծարավից հևում, լռում է ու մարմրում է։ Իսկ դու կույր, դու խուլ, դու այս աշխարհի խիղճան մաքուր, մայրը քեզանից չի հայցում ոչինչ, այլ վեր է հղում սրասույր մի ճիչ, հետո երգում ծիծաղով
ցնորված երկում կախորուրան է բարտեզում կապել ու վրան վարդի թերթեր է թափել սոխակին կանչել ասել է արի ու քունը հսկիր իմ մինուջարի Արին սոխակ դու պարտեզ մերհին բեր մինուջարիս քունը մանուշին Սակայն սոխակի թևը չեր ով ոչ Ավազի թևների չել զավակին, ագրավի սևների չել զավակին, դրզորի կամին, մանգան ոսկորից սրինգ էր սարքել, ու նվագում էր ծարավի, մահվան, անմահ նվակներ։ Զավակին որդուց խլում են այստեղ, Մորս կարոտն են ինձանից խլել, մեր շներն այստեղ ավերվում են լուր, ավերակներս են ինձանից խլել, ակնաջրերը հոսում են տխուր, աղբյուր ակներս են ինձանից խլել, աստղիկը մերկ է մշոմ ու շիտակ, իմ աստվածներն են ինձանից խլել, Մհերի դուրը մնացել է փակ, առեղծվածներս են ինձանից խլել, այնտեղ հանգչում է շիրիմը պապիս աչյունն են ինձանից խլել, ահեղ եփրատը զարկում է ափին, այդ շարաչյունն են ինձանից խլել, Ես եկել էի, որ այստեղ լրեմ, ես եկել էի, որ չոքեմ ծունկի, քարանամ այստեղ առանց արցունքի, հետո իմ փոքրիկ հողը հրանամ, գլուխս դնեմ նրա քարերին, ախ իմ հայրենիք, իմ եղեռնազարկ, իմ ասպատակված, իմ որբ, իմ ցավոտ գնում եմ դեպի շիրիմդ հսկա գնում եմ դրսոր որ անապատիտ ընկնեմ ծնկաչոք որ լրեմ այնտեղ քարանամ այնտեղ որ խաչքար դառնամ իմ մարմնի խաչով Կապույտ սահմանում վարվում շողում է արևը հրկես քո ցայկածախքի քո անմորուկի վրեժ բողոքի եւ հիշողության կերոնի առաջ ի խորոց սրտի ծնկաչոք եմ ես Ուշ ցերեկույթին մասնակցել են հայ առաքելական եկեղեցու Արմավիրի հոգևոր թեմի առաջնորդ Տերսիոն եպիսկոպոս Ադամյանը, Արմավիրի մարզպետարանի տեղակալներ Լարիսա Մուրադյանը, Դավիթ Սամսոնյանը, մարզպետարանի աշխատակազմի ղեկավար Փարանձեն Կարապետյանը, փաստաբանների պալատի մարզային գրասենյակի ղեկավար
Գուրգեն Գրիգորյանը, մեծ թվով համայնքների ղեկավարներ, դպրոցի տնօրեններ եւ ուսուցիչներ։ Միջոցառման բացման խոսքով հանդես է եկել Արմավիրի թեմի հոգևոր առաջնորդ Տերսիոն եպիսկոպոս Ադամյանը։ Ինչպես գիտեք, ամսի 23-ին ապրիլի գիզակետը պետք է այս միջոցառումների, այսպես կոչված, երբ Մայրաթուր Սուրբ Էջմիածնում պետք է սրբադասվեն մեր նահատակ զոհերը, որ սրբադասման կարգը երկար դարեր բացակայում էր մեր եկեղեցու կյանքից, այդ օրը պետք է վերականգնենք, որ 700 տարի ավել չկատարված այդ կարգը վերականգնելով եւ առաջերտին 100-ամյակի այս տարելիցի առիթով մենք պետք է սրբադասենք մեր զոհերի հիշատակը։ Սուրբ Գրիգոր Նարեկացին, որը սրբացված էր արդեն մեր Սուրբ Եկեղեցու կողմից դարեր առաջ, որ ամենամեծ աղոթասած եւ ամենահզոր սրբերից մեկն է մեր եկեղեցու դասի, իր զորավոր մի աղոթքի մեջ ասում է. Կենթանի Աստուծո որդի օրհնյալ ամեն բանի մեջ դու աղավոր հոր անքնների ծնուն, քեզ համար անկարելի բան չկա։ Երբ քո փառավոր ներկայության անստվեր նշումները ծագեն, մեղքերը կհալվեն, դևերը կհալածվեն, հանցակները կջնջվեն, կապանքները խզվեն, շղթաները կփշրվեն, մահացածները նոր ծնունդով կկենթանանան, հարվածները կբժշկվեն, վերքերը կառողջանան։ Կարծես թե այս բառերը, որ գրել էր Սուրբ Գրիգոր Նարեկացին մատյան իր ողբերգության կամ զորավոր աղոթքի կոչված այս աղոթքի մեջ, այսօրվա մեր իրականության համար է։ Այսօր են մենք իսկապես որպես ժողովուրդ, որպես քրիստոնյա ժողովուրդ, մեր մահացածները կենդանացած են, մեր վերքերը բուժված են, տխրությունը հեռացել է մեզանից, եւ տեղ է տվել ուրախությունը, հպարտությունը, հաղթանակը, որ մենք ունեցանք այս 20 տարվա մեջ, նախ եւ առաջ մեր անկախությունը ձեռք բերեցինք, հաղթանակ ունեցանք թշնամու դեմ, ազատագրեցինք մեր հողերը եւ այսօր որպես հաղթականած ազգ մենք տալիս ենք ապացույց ժողովուրդ աշխարհին, որ եթե մեզ հարվածեցին, ապա մենք այսօր բժշկված ենք։ Այսօր մեր մահացածները վերակենդանացած են, այսօր մեր ժողովրդի երեսից տխրությունը հեռացել է եւ տեղի է տվել ուրախության եւ հպարտության զգացմունք, որովհետեւ մենք քրիստոնյա ժողովուրդ ենք, իհարկե, այդպես ենք մենք մեզ համարում եւ մենք, որ վերջերս տոնախմբեցինք Հիսուս Քրիստոսի հրաշափառ հարության տոնը, որ մեծագույն պարգևն է մեր ժողովրդին, որտեղ Տերը իր այդ հարությամբ ասեց, մահով աղթեց եւ իր հարությամբ մեզ բոլորիս կյանք տվեց։ Եվ շատ անգամ համեմատում ենք մեզ քրիստոնյա մեր ժողովրդին մեր Տիրոջ անցած վերջի օրերի կյանքով, որ նույնպես չարչարվեց, խաչվեց, թափվեց եւ արույթին առավ։ Հետևաբար, որպես քրիստոնյա անուն, որ մենք կրում ենք մեր վրա, այն պետք է գաղափարով, իմաստով եւ հավատքով կրենք, որպեսզի ինչպես մեր նախնիկ ասում ենք հավատքի եւ հայրենիքի համար զոհվեցին եւ այսօր էլ այդ նույն հավատքը կա մեր մեջ եւ նույն հավատքով մենք շարունակում ենք ապրել, որտեղ մենք ստեղծագործ եւ ապրող ժողովուրդ ենք։ Մենք ոչ մի անգամ չենք նահանջի, հուսահատությունը դա մեղք է եւ մենք միշտ կշարունակենք որպես ժողովուրդ ապրել, գոյատևել, ստեղծագործել, ինչպես որ անում ենք այսօր, տեսնելով այս մեծագործ գործերը, որ կատարում են այս փոքր ազգը եւ փոքր պետությունը իր թշնամիներով շրջապատված։ Մենք մեր օրհնությունն ենք բերում ձեզ բոլորին եւ մաղթում ենք, որպեսզի այլևս ոչ թե ցեղասպանության հարյուրամյակների տարելիցներ տոնենք, այլ Ղարաբաղյան եւ շատ հաղթանակների ամյակները տոնախմբենք, որպես ուրախության, հպարտության եւ հաղթանակի տոներ։ Բայց ամենատեպս մենք աղոթող ենք նաև մեր նահատակած անշիրին գերեզմաներին, որ շատ գեղեցիկ է, որ այսօր Հայաստանի տարբեր համայնքներում, նաև մեր մարզում խաչքարներ են վերառնում դեպի երկինք, որպես հիշատակ նրանց անշիրին գերեզմաններին, որ խաչը կանգնած է նրանց պահպանության եւ մեր պահպանության համար, թող Աստված Սուրբ խաչը մեզ պահապան եւ զորավիք լինի այժմ եւ միշտ եւ ավետյանս ավետենից ամեն։ Նեմեսիս գործողությունը ներկայացնող ընդարձակ զեկույցով
Հանդես է եկել Արմավիրի մարզպետարանի կրթության, մշակույթի և սպորտի վարչության աշխատակից Վահան Միքայելյանը։ 1915 թվականի հայոց ցեղասպանությունը հայ բազմաթիվ քաջորդերին հանգիստ չէր տալիս։ Նրանք գիտակցում էին, որ անհրաժեշտ է առաջին հերթին պատժել ցեղասպանության կազմակերպիչներին։ Առաջին համաշխարհային պատերազմում Թուրքիայի կրած պարտությունից հետո Թուրքիայի դատարանը ցեղասպանության հիմնական պատասխանատուներին Թալյատին, Էնվերին, Ջեմալին և դոկտոր Նազիմին դատապարտեց հեռակա մահապատժի։ Սակայն նրանք կարողացան փախչել Թուրքիայից։ 1919 թվականին անգլերեն լեզվով Թուրքիայի կառավարությունը հրատարակեց գիրք շրջաբերական, որտեղ ասում էր. թուրք ժողովուրդը խոնարհում է իր գլուխը, նա դանում է հայ ժողովրդի համար տխրությամբ, իր համար ամոթով։ Այսինքն կարող ենք ասել, որ Թուրքիայի կառավարությունը առաջինը ճանաչել է հայոց ցեղասպանությունը։ Նույն 1919 թվականին հայ հեղափոխական դաշնակցության բյուրոն Երևանում որոշում կայացրեց իրականացնել հանցագործերին պատժելու գործողություն։ Ստեղծվեց կազմակերպչական խումբ, որը գլխավորում էր Ամերիկայի Միացյալ Նահանգներում Հայաստանի Հանրապետության ներկայացուցիչ, կամավորական շարժման նշանավոր գործիչ Արմեն Գարոն։ Ռիժարական գործողության ջատագովը նշանավոր հասարակական քաղաքական գործիչ Շահան Նաթալին էր։ Բնականաբար գործողությունը պետք է ֆինանսավորել, որը ապահովում էր Գրիգոր Մարջանովը, իսկ հանցագործներին հայտնաբերելու եւ վրիժառուներին նրանց տեղը ասելու խումբը ղեկավարում էր Հրաչ Փափազյանը, որի մասին այս երիտներ։ Հրաչ Փափազյանը Մեհմեդ Ալի թուրքական անունով մտնելով ուսանողական շրջանակների մեջ, շփվելով թուրքական բարձր հասարակության խավի ներկայացուցիչների հետ կարողանում էր գտնել նրանց տեղի մասին տեղակայ Շահան Նաթալին, որի հրանգով այնտեղ տեղնում վրիժառուների նկատմամբ պատժական գործողությունը։ Այդ գործողությունը անվանվեց Նեմեսիս։ Նեմեսիսը հունական վրիժառության պատժի աստվածույն էր։ Նա պատկերում էր ձեռքին կշեռ սրով կամ մտրակով, երբեմն նաև ձեռքին շուշան կամ եգիպտացորեն, արծվի գլխով տարօրինակ մարմիններով կենդանիով հեծված կառքի վրա նստած։ Նա պատժում էր նրանց, ովքեր խախտում են հասարակական և բարոյական նորմերը։ Նեմեսիսի հատուցման որոշումը համարում էր վերջնական և անխուսափելի պատիժ։ Այդպես եղավ նաև հայկական Նեմեսիսի ժամանակ։ Թուրք պարագլուխներից գրեթե ոչ մեկին չհաջողվեց խուսափել հայ վրիժառուի պատժիչ գործողություններից։ Նրանք այդ գործողությունները իրականացրեցին ոչ միայն թուրք ջարդարարների, այլ նաև Ադրբեջանի հայաստան ղեկավարների նկատմամբ։ Նեմեսիսի ընթացքում նախատեսված էր պատժել 650 ջարդարարի, որոնցից 41 գլխավոր կազմակերպիչների, սակայն գործողությունը ամբողջությամբ չիրականացվեց, քանի որ 1922 թվականին հավատալով միջազգային ուժերի խոստումներին լուծելու հայդատը Նեմեսիս գործողությունը դադարեցվեց։ Հայ վրիժառուները Նեմեսիսի նպատակներից մեկը բնութագրում էին ասպես. այսօր մենք չենք կարող մեր զորի իշատակը հարգել ծաղիկներով այցելելու նրանց գերեզմաններին, քանի որ նրանք գերեզմաններ չունեցան և կորչեցին անապատներում։ Մենք պարտավոր ենք նրանց իշատակի համար հեղել ջարդերի կազմակերպիչների գանգերի արյունը։ Ասեմ, որ այդ պատվիրանը գրեթե ամբողջությամբ իրականացվեց, քանի որ վրիժառուների կողմից պատժված հանցագործների մեծ մասը հենց գնդակահարվեց գլխից։ Այնքան ամուր էր Նեմեսիս գործողության կարգապահությունը, որ ըստ հրահանգի պատժողներից բացի որևէ մեկը չպետք է տուժեր, և այդպես եղավ այդ բոլոր գործողությունների ժամանակ։ Համառոտ թվարկենք Նեմեսիսի ժամանակ իրականացված հատուցումների ցանկը։ 1920 թվականի մայիսի 31-ին Բաքվի ճանապարհին անհայտ վրիժառուի կողմից սպանվեց 1918 թվականի Բաքվի հայերի ջարդերի կազմակերպիչներից մեկը Ադրբեջանական Հանրապետության կրթության և կրոնական հարցերով նախարար Նասիբ Յուսուֆ Բեյլին։ 1920 թվականի հունիսի 19-ին Արամ Երկանյանը Թիֆլիսում գնդակահարեց Ադրբեջանի նախկին վարչապետ Ֆաթալի խան Խոյսկուն և վիրավորեց նրա ընկեր խան Մահմադովին։ 1920 թվականի հուլիսի 19-ին նույն Արամ Երկանյանը սպանեց Ադրբեջանական Հանրապետության խորհրդարանի խոսնակի օգնական Հասան Բեկ Աղայևին։
որը Շուշիի հայերի ջարդի եւ Բաքվի հայերի ջարդի հիմնական պատասխանատուներից մեկն էր։ 1921 թվականի մարտի 15-ին Սողոմոն Թելերյանը Բեռլինում սպանեց Օսմանյան կայսրության մեծ վեզիր եւ ներքին գործերի եփյունի նախարար Թալյաթին։ Թալյաթի սպանությունից առաջ Շահան Նաթալին հանձնարարել էր Թելերյանին սպանեց ոչ փախչել եւ ոտքը դիակի վրա դրած սպասել, որպեսզի գերմանական ոստիկանությունը ձերբակալի նրան եւ տեղի ունենա դատավարություն։ Թելերյանը այդպես էլ վարվեց։ 1921 թվականի հունիսին Բեռլինում կայացավ Սողոմոն Թելերյանի դատավարությունը եւ դատարանը արդարացրեց նրան։ Այս արդարացումը արդեն նշանակում է, որ Գերմանիան նույնպես ընդունում էր, որ Թալյաթի եւ Թուրքիայի կառավարության կողմից իրականացվել է ցեղասպանություն։ 1921 թվականի հուլիսի 18-ին Միսակ Տորլակյանը Կոստանդնուպոլսում սպանեց Ադրբեջանի ներքին գործերի նախկին նախարար Բիբուտ Ջիվանշիր խանին։ Տորլակյանի գործընկերներն Երևան Ֆունդուկյանն ու Հարություն Հարությունյանը։ Անգլիական ռազմական դատարանը դատեց Տորլակյանին եւ արդարացրեց որպես անմեղսունակ։ 1921 թվականի դեկտեմբերի 5-ին Արշավի Շիրակյանը Ռումում սպանեց երիտուրքական կուսակցության առաջին վարչապետ Սաիդ Ալին Փաշային։ 1922 թվականի ապրիլ 17-ին Արշավի Շիրակյանն ու Արամ Երկանյանը Բեռլինում վերահսեցին Տրաբզոնի նահանգի նախկին նահանգապետ Ջեմալ Ազմեին։ Նա հրամայել էր 15000 երեխաների կողոներով եւ սնդուկներով նետել Սևծովը եւ կանգնեցրել է զինվորներին ծովի ափին, որպեսզի փրկվելու հույս ունեցող երեխաներն անգամ չփրկվեն։ Նույն պահին սպանվեց նաև երիտուրքական կուսակցության գաղափարախոս Բեհայեդին Շակիրը եւ նրա թիկնապահը։ 1922 թվականի հուլիսի 22-ին Թիֆլիսում Չեկայի շենքի առջև Արտաշես Գևորգյանը սպանեց Թուրքիայի ռազմածովային ուժերի նախկին նախարար Ջեմալին, որին դաշնության համար մսագործ էին անվանում։ Այդ գործողությանը մասնակցել են նաև Պետրոս Տեր-Պողոսյանը, Ստեփան Զատիկյանը եւ Զարեկ Մելիք-Շահնազարյանը։ Թուրքիայի մյուս պարագլուխը Էնվերը Բաքվի վրայով անցել է Միջին Ասիա եւ դարձել խորհրդային իշխանության դեմ պայքարող բազմաշների առաջնորդը։ Սակայն պարտվելով խորհրդային զորքերից 1922 թվականի օգոստոսի 4-ին նա փորձում է Տաջիկստանով անցնել Աֆղանստան։ Այդ ժամանակ ռուսական բանակի սպա Հակոբ Մելքումյանը ճանաչում է Էնվերին եւ գնդացրային կրակահերթով գնդակահարում է։ Նեմեսիսի աչքը սուր էր եւ արդարադատ։ Վրիժառների պատժիչ գնդակից չկարողացան խուսափել նաեւ հայ դավաճանները։ 1920 թվականին Սողոմոն Թելերյանը սպանեց Կոստանդնուպոլսում Օսմանյան կայսրության գաղտնի ոստիկանության քաղաքական ղեկավար Մկրտիչ Հարությունյանին։ 1920 թվականի մարտի 27-ին Արշավի Շիրակյանը Կոստանդնուպոլսում գնդակարեց Վահե Եսյանին, Վահե Իսան։ Նա Թուրքիայի համար կազմել էր Կոստանդնուպոլսի հայ մտավորականի ցուցակը, որոնք սպանվեցին 1915 թվականին։ 1914 թվականին Նիչակյան կուսակցությունը կազմակերպել էր ընդհանուր համակումը Ռումինիայում Թալյաթի դեմ մահափորձ կազմակերպելու համար։ Սակայն հայազգի Արթուր Յասյանը դավաճանեց հայերին եւ Նիչակյան կուսակցության 21 անդամները սպանվեցին, կախաղան հանվեցին։ 1920 թվականին Արշակ Եզդանյանը գնդակարեց դավաճան Յասյանին։ Հայոց ցեղասպանության կազմակերպիչներին պատժելու գործողություններին մասնակցում էին նաև հայ մտավորականները։ Թալյատը մոտենում է Թելերյանին, Իսահակյանը հասկացնում է ձեռքի շարժումով, որ ինքն է, Թալյատն է։ Ըստ պայմանավորվածության պետք է կրակեր Թելերյանը, սակայն եթե նա վրիպեր կամ Թալյատը փախչեր, պետք է կրակեր Ավետիք Իսահակյանը, սակայն Թելերյանի կրակոցն անվրիպ էր։ Պահանջատիրությունը նաև ազգային մշակույթի պահպանությունն է, որը որ ժողովրդի գործն է, այդ թվում պետական մարմինների։ Այս առումով որպես Հայաստանի Հանրապետության Արմավիրի մարզպետարանի ներկայացուցիչ նշեմ, որ Արմավիրի մարզպետարանի կազմակերպմամբ եւ աջակցության մարզի բոլոր դպրոցներում, մշակույթի օջախներում մեջտապես կազմակերպվում են հայոց ցեղասպանության նահատակների ոգեկոչման արարողություններ։ Այժմ Հայաստանի Հանրապետության Արմավիրի մարզպետ Աշոտ Ղարամանյանի նախաձեռնությամբ եւ անմիջական ղեկավարությամբ իրականացվող դեպի Ախուրյան գետի ցախապին բարձունքի վրա գտնվող 914 թվականին կառուցված Շուշանի եկեղեցի տանող ճանապարհի կառուցումը։ Այս փոքրիկ եւ հիասքանչ եկեղեցին, որը գտնվում է Բագարան պատմական մայրաքաղաքի դեմ դիմաց, Բագարանն այժմ գտնվում է Թուրքիայում,
իսկ նրա 9-րդ դարի շքեղ տաճարը, որը համարվում է եվրոպական ճարտարապետության ամենահայտնի ոճերից մեկի գոթիկայի հիմքը, սկիզբը, քանդվել է եւ տեղում կառուցվել է սահմանապահ ուղեկան։ Այս ճանապարհի կառուցումը կնպաստի հայկական մշակույթի առավել քարոզմանը, որը կնպաստի ցեղասպանության ճանաչմանը, նկատում նաև զբոսաշրջության առումով։ Եվ հատկապես եթե նկատի ունենք, որ Շուշանիկ եկեղեցին գտնվելով Բաղարանի դեմ դիմաց, ուրույն ձևով խորհրդանշում է հայոց պահանջատիրությունը։ Այսօր Թուրքիան եւ նրա աջակի շատ երկրներ չեն ցանկանում ճանաչել հայոց ցեղասպանությունը։ Հայոց ցեղասպանությունը միջազգային հանրության կողմից շտատապարտելը հանգեցրեց հրեաների եւ այլ ազգերի ցեղասպանությանը, որը շարունակվում է նաեւ մեր օրերում։ Կեսաբում հայերի նկատմամբ, Իրաքում, որտեղ արդեն սպանվել են հազարավոր եզդիներ եւ քրդեր, պայթեցում են հայկական եկեղեցիներ, օրինակ Դերձորի Սուրբ Խաչ եկեղեցին եւ այլ բազմաթիվ ցեղասպանություններ։ Այսօր տեղին է հիշել համաշխարհային պոեզիայի հանճարներից մեկին, Ալեքսանդր Սերգեևիչ Պուշկինին, որը խոսել էր օտարազավթիչների, ազգասպանների, ժամանակակից լեզվով ասած ցեղասպանների մասին ասում է. նրանք չեն տեսնում ժողովրդական նեմեսիսի զայրացած դեմքը։ Հայկական նեմեսիսի ժամանակ թուրք ճարտարարները տեսան ժողովրդական նեմեսիսի զայրացած դեմքը եւ վրիժառները իրականացրին ցեղասպանության նահատակների կտակը։ Հայոց ցեղասպանության ճանաչումը, պահանջատիրությունը համարելով հայ ժողովրդի ամենակարևոր խնդիրը, գնահատելով այն հերոսներին, որոնք վտանգելով իրենց կյանքը, առաջինը եղան հայ ժողովրդի անունից պահանջատեր, առաջարկում եմ վրիժառուներ Սողոմոն Թելերյանին, Արշավիր Շիրակյանին, Արամ Երկանյանին, Արտաշես Գևորգյանին, Խորհրդային միության զինված ուժերի պայծառ գեներալ լեյտենանտ Հակոբ Մելքումյանին շնորհել Հայաստանի Հանրապետության ազգային հերոսի կոչում։ Ելույթ է ունեցել նաև Փաստաբանների պալատի մարզային գրասենյակի ղեկավար Գուրգեն Գրիգորյանը, ով կարևորել է հայոց ցեղասպանության հարցի իրավական լուծումը։ Եվ ներկա ժամանակում աշխարհական հիմնախնդիրների լուծելու կարևոր պայմանն է դրանց իրավական գնահատական տալը եւ միջազգային օրենքներին համապատասխան իրավական լուծում գտնելը։ Շատ կարևոր հարց է հայոց ցեղասպանության հարցը լուծվի իրավական տեսանկյունից հաշվի առնելով հանգամանքը, որ միջազգային պրակտիկայում առկան են նման իրավական լուծման մեխանիզմներ, ինչպիսին է Հոլոկոստը։ Ցեղասպանության միջազգային հանցակազմը եւ դրա կատարման համար պատասխանատվություն սահմանող հիմնարար միջազգային ակտը ցեղասպանության հանցագործությունների կանխարգելելու եւ բաժնելու 1948 թվականի ՄԱԿ-ի կոնվենցիան է։ Հայոց ցեղասպանության միջազգային իրավական հիմնախնդիրների համատեքստում այս միջազգային նորմատիվ ակտը հատկապես կարևոր է նրանով, որ հենց այս նորմով է ամրագրվում ցեղասպանության միջազգային ճանաչման սահմանումը, իրավական որոշակելություն է տրվում այդ հասկացողությանը։ Այդ սահմանները համապատասխանում են որակավորվող համապատասխան գործողություններին, որպես 20-րդ դարի սկզբում հայերի հանդեպ կատարված իրավաբանորոշ ճշգրիտ նկարագրությունը։ 1915 թվականի հայերի նկատմամբ կատարված ցեղասպանությունը միանշանակ ենթակա է 1948 թվականի ՄԱԿ-ի ընդունված ցեղասպանության կանխարգելելու եւ բաժնելու մասին ենթատեքստում։ Այն կիրառվում է նաեւ Հոլոկոստի կատարողների նկատմամբ։ Առաջին անգամ հայոց ցեղասպանության կատարելու հանգամանքը իրենց դիրքորոշմամբ իրենց հռչակագրում հաստատել են Ֆրանսիայի, Մեծ Բրիտանիայի, Ռուսաստանի համատեղ հռչակագրով, որով պատասխանատվության պետք է կանչվեին ջարդերի կազմակերպիչները, Էնվերը, Թալյաթը, Ջեմալը եւ մյուսները։ Ցեղասպանության հանցագործության գործով եւս մեկ միջազգային ակտ է պատերազմների հանցագործությունների նկատմամբ բարոյական ժամկետ չկիրառելու 1968 թվականին ընդունված ՄԱԿ-ի կոնվենցիան։ Պահանջի տերությունը հայոց ցեղասպանության 100-ամյա տարելիցից հետո որպես հաստատված փաստ ամեն ինչ պետք է արվի, որպեսզի տեղափոխվի իրավական դաշտ, որը թույլ կտա հավաստատ դիրքերում պայքարելու հայոց ցեղասպանության ճանաչման համար։ Բավականին մեծ աշխատանք է պետք է կատարվի, օգտագործելով Օսմանյան կայսրության բարձր դատարանի դատավճիռը, Սողոմոն Թելերյանի նկատմամբ կայացած դատավճիռը գերմանական դատարանի կողմից, ինչպես նաև պատմական եւ իրական բոլոր փաստաթղթերը օգտագործել հասնեն դատական կարգով
Թուրքիայի պատասխանատվության կանչելու համար։ Դրա համար կարևոր աշխատանք ունեն կատարել ՀՀ-ում եւ համազգուր հայության մեջ բնակվող իրավաբանները։ Շատ կարևոր է նաեւ իրական դաշտում պահանջելու, որպեսզի թուրքական պետությունը պատվավորված լինի միջազգային նորմերին համապատասխան, պահպանելու հայկական մշակութային արժեքները Թուրքիայի տարածքում, ինչպես նաև հայոց ցեղասպանությունից հետո փրկված եւ Թուրքիայում բնակվող փոքրաթիվ հայ համայնքի որպես բնիկ ժողովրդի իրավունքների պաշտպանության համար։ Նաև նշեմ այն հանգամանքը, որ արդեն իսկ գնում է գործընթացը Հայաստանի Հանրապետությունում ձևավորելու այդպիսի իրավաբանների խումբ, որոնք մշտապես կհետևեն եւ Հայաստանի Հանրապետությունում արծարծած այսպիսի խնդիրներին, ինչպես նաև միջազգային արձաններում արծարծած խնդիրներին։ Ամփոփիչ ելույթով հանդես է եկել Արմավիրի մարզպետարանի աշխատակազմի ղեկավար Փարանձեմ Կարապետյանը։ Այսօր ուզում եմ Հայաստանի Հանրապետության Արմավիրի մարզպետի անունից հատուկ շնորհակալություն հայտնել Արմավիրի մարզի բոլոր այն կազմակերպությունների ղեկավարներին, որոնք սիրով ներգրավվեցին այս իսկապես հայրենանվեր աշխատանքում, որոնք արդեն ամսից ավելի է իրենց կազմակերպություններում, դպրոցներում, մշակութային մարզական միջոցառումներում, համայնքներում իրականացնում են հայոց եղեռնի 100-ամյակին նվիրված միջոցառումներ։ Հատուկ շնորհակալություն եմ ուզում հայտնել բոլոր այն երկրներին, միջազգային կազմակերպություններին, պարլամենտներին եւ հատկապես Հռոմի Ֆրանցիսկոս Պապին հայոց ցեղասպանությունը ճանաչելու, դատապարտելու եւ ինչպես նշեց Սրբազանը, Գրիգոր Նարեկացուն տիեզերական եկեղեցու վարդապետ հռչակելու համար, որը մեկ անգամ եւս ապացուցեց, որ նա իսկապես տիեզերական մեծություն ունեցող աստվածաբան, արվեստաբան ու գործիչ է։ Շնորհակալություն եմ ուզում հայտնել բոլոր Թուրքիայի քաղաքացիական հասարակության մասը կազմող այն անհատներին ու հասարակական կազմակերպություններին, որոնց ջանքերով այսօր Թուրքիայում բացեիբաց խոսվում է հայոց ցեղասպանության մասին, որոնց շնորհիվ այսօր սկսվում է մի ժամանակաշրջան, որ վերջ է դրվում այն տաբուին, հայկական հարցի մասին խոսելու տաբուին եւ թուրքական պատմության մեջ սկզբնավորվել է մի ժամանակաշրջան, որը արդեն թվագրվում է Հրանտ-Դինքից առաջ եւ Հրանտ-Դինքից հետո, որովհետեւ Հրանտ-Դինքը սկսեց այն զնհալը, որից հետո թուրք հասարակությունը ծնեց այնպիսի հասարակական գործչի, որը այսօր հանիրավի ասում է, կոչ է անում հանուր մարդկությանը, որ ցեղասպանության 100-ամյակը ոչ թե պիտի նշվի այդ փոքր ու խեղճ Հայաստան Հանրապետության տարածքի վրա, այլ պիտի նշվի Օսմանական Թուրքիայի տարածքում, այսինքն այնտեղ, որտեղ տեղի է ունեցել հայ ժողովրդի հայրենազրկումը, որտեղ տեղի ունեցել ավելի քան 1.5 միլիոն հայ մարդու կոտորածը, անմեղ մարդկանց կոտորածը։ Հայոց ցեղասպանության ոգեկոչումը դառնում է հանրային խնդիր, այն դառնում է յուրաքանչյուր հասարակական քաղաքական գործչի համար փորձաքար եւ մարդուն ու մարդկայինը վերլուծելու գնահատելու կարևոր գործոն է դառնում, թե այդ գործիչը ինչպես կարտահայտվի հայոց ցեղասպանության իրողության մասին։ Եվ այսօր շատ մեծ է այն գործիչների դերը, որոնց շնորհիվ հայոց ցեղասպանության ոգեկոչումը, որը սկսվեց նախ որպես սգո լուր անցկացում ընտանիքներում, հետո վերաճեց սգո պատարագի անցկացում հայ եկեղեցու ներքո, հետո ահագնացավ այս շարժումը եւ հնչեց միջազգային այնպիսի կառույցների հրապարակներից, հարթակներից, ինչպիսին ՄԱԿ-ն էր։ Եվ առաջին անգամ հայոց ցեղասպանության եւ հայոց պահանջատիրության կարողը դարձավ հայոց անկախ պետականության նախագահը եւ դեռևս 2008 թվականին Հայաստանի Հանրապետության նախագահ Սերժ Սարգսյանը ՄԱԿ-ի ամբիոնից հայտարարեց, որ ցեղասպանությունը այլևս իրողություն է, որ ցեղասպանության ժամանակ տեղի ունեցել հայ ժողովրդի հայրենազրկում եւ որ ցեղասպանությունը չի սկսվում ու ավարտվում միայն նրա հերոսների, նրա զոհերի հիշատակը ոգեկոչելով, որովհետեւ հայ ժողովուրդը պահանջատեր է եւ այդ պահանջատիրությունը պիտի մեզանով պայմանավորված լինի, պիտի պայմանավորված լինի Հայաստան Հանրապետության այսօրվա հզորությամբ եւ Արցախ Հանրապետության
պաշտպանությամբ, հզորությամբ։ Եվ այսօր մենք պիտի կարողանանք դառնալ այնպիսի պետություն ու ժողովուրդ, որի հետ, որի կարծիքի հետ, որի պահանջների հետ հաշվի նստի ողջ աշխարհի առաջադեմ մարդկությունը։ Եվ մենք մեզ չպիտի կախման մեջ դնենք այն հանգամանքից, թե ամսի 24-ին ով կարտաբերի ցեղասպանությունը ճանաչելու, ով կդատապարտելի Թուրքիո կառավարությանը ցեղասպանությունը շղթելու, այլ պիտի կարողանանք մեր հզորությամբ, մեր ուժով հասնել նրան, որ հաշվի նստվի Հայաստանի Հանրապետության անկախ, հզոր ու կայացած պետության հետ։ Ուստի խնդրում ու պահանջում ենք, որպես պահանջատիրության մի մասի կրողը, որպեսզի մենք յուրաքանչյուրս մեր տեղում հասնենք նրան, որ մեր հայրենիք, այս մի փոքր երկիր Հայաստանը իսկապես այնքան հզորանա եւ 25-ով չավարտվի մեր պահանջատիրությունը, այլ մենք կարողանանք հերթով կետ առ կետ հասնենք ճանաչման, հասնենք հատուցման, հասնենք այն պատմական արդարության վերականգնման։ Թող բոլոր զոհվածների հիշատակը վառ մնա։ Անչափ շնորհակալ ենք Հայ առաքելական եկեղեցուն, որ այսուհետ ապահովելու է մեր բոլոր զոհվածների կենդանի հիշատակը սրբադասելով նրանց։ Եվ թող որ մեր Գրիգոր Նարեկացու ասած այն խոսքը, որ Աստված մեզ միշտ պահապան կանգնի եւ այս լուսավոր ու հզոր ժողովուրդը հերթով կհասնի իր բոլոր նպատակների ու իղձերի իրականացման։ Միջոցառման հանդիսավոր մասի ավարտից հետո ելույթ է ունեցել Հայաստանի Հանրապետության տարածքային կառավարման և արտակարգ իրավիճակների նախարարության փողային նվագախումբը։